Ինչպիսին եք պատկերացրել Փարիզի ձեր առաջին առավոտը։ Այս Փարիզի Ստրեչի մոստն է։ Գնացքներն են գնում։ Վաղը սրանցից մեկով գնալ եմ Ֆրանկֆուրտ։ Գնում եմ Սակրե-Կոր, այդ ամենահայտնի եկեղեցիներից է, այդպես տուրիստական կետերից Ֆրանսիայի։ Պետք է գնալ առավոտ շուտ ժամի ու ցանկալի է երկուշաբթի օրը, որպեսզի քիչ տուրիստներ լինեն, ահա որ մեծ քանակ է լինում տուրիստների ու շարժվել չի լինում։ Փարիզի մասին, երբ որ խոսում են ու ասում են, որ կեղտոտ փնթի քաղաք է, շատ ճիշտ էլ ասում են, որովհետև եթե ինչ-որ մեկը ուզում է ճիշիկ անի, ինքը պրոստը այդտեղ ճիշիկ է անում։ Ու սաղ մայթերի վրա լաքեք է, սև ու հոտ է գալիս։ Հիմա գնում եմ աֆրիկացիների բիզնես թաղամասով անցնեմ ու գնամ դեպի եկեղեցի, այստեղ ոնց որ մեր մոտ գումի շուկան լինի հոտի առումով ու ավելի վատ։ Երևի գումի շուկայում ավելի լավ հոտ է գալիս մսի պասաժներից, քան այստեղ հոտը ուղղակի աննկարագրելի վատն է։ Ինչ-որ տարբեր կաշիներ են ծախում կենդանիների, չգիտես ինչի համար։ Հավի տեսքը նենց է, ոնց որ մի 5 ամիս առաջ մորթել են, փաթեթավորել են, ինչպես եկել մնացել այստեղ։ Մի կիլո լղկած բանանա կարող գնեք 0.99 եվրոյով, նորմալ բանանը 2.95, կոլան 1.60, պեպսին 1.50, ջուրը 0.45, Red Bull-ը 2.30, մի կիլո պամիդորը 3.99, մի կիլո վարունգը 8.99, հացը 1.54, մի ավոկադոն 2.19, M&M's-ը 2, իսկ Snickers-ը 1.68։ You never been Africa? No. Try to be there because it's very nice, okay? Guy, you like football or basketball? What sport you like? Hakuna Matata, tradition African. Bonjour, madame. It's tradition. For free? 20 million euro. Don't get for nothing, apart for this. It's for free. Okay, go. Այստեղ գալով սովորական տուրիստները ակնկալում են տեսնեն եկեղեցին այս տեսքով, բայց իրականությունը ուրիշ է։ Եկեղեցու տարածքը ամբողջությամբ լցված է տուրիստներով ու սովորաբար շարժվել անգամ չի լինում։ Տուրիստների վրա լավ փող աշխատելու ձևերից մեկը զամոկներ ծախելն է նրանց վրա։ This one is 6, 8, 10. Size is 10, 8, 6. Բոլոր տուրիստական կետերի մոտ կարող եք արաբներից գնել 1 եվրոյով մի շիշ ջուր։ Ջրից բացի նաև կարող գնեք Էյֆելյան աշտարակներ ցանկացած տուրիստական կետում։ Զամոկների քանակը այնքան է շատանում տարվա ընթացքում, որ քաղաքային իշխանությունները ուղղակի կտրում ու թափում են դրանք տարին 2-3 անգամ։ Եկեղեցին վերածված է բիզնեսի և գլխավոր նպատակն է տուրիստից ցանկացած տարբերակով գումար կորզելը։ Ստեղ կարաք մեղքերի թողություն անեք ցանկացած տարբերակով, գնելով մագնիսներ, արձանիկներ, իկոնաներ, մեծ ու փոքր մոմեր, որոնց համար կարաք վճարեք նույնիսկ սմարթֆոնով։ Փարիզում փնթի վիճակներից բացի լիքը հետաքրքիր ու սիրուն թանգարաններ կան։ Թանգարանների տոմսերը հիմնականում 12-ից 14 եվրո արժեն։ Ու ցանկալի է նախապես օնլայն իրանց պատվիրել հերթերից խուսափելու համար։ Օրսեի մուզեին եմ գնացել։ Լորանժերին։ Լորանժերի մուզեի հարևանությամբ թույն այգի կա գժական արձաններով ու տանում է դեպի Լուվրի մոտի դալանը։ Փարիզի տուրիստական կետերում լավ ֆոտոների մասին իհարկե կարելի է մոռանալ, որտեղ շնից շատ են տուրիստները։ Լուվր մտնելու համար առանց հերթերի ցանկալի է այնտեղ գնալ ժամը 12-ի կողմերը, երբ որ բոլորը դուրս են գալիս ընդմիջման։ Լուվրն ունի բազում երկրորդային մուտքեր, որոնցից օգտվելով կարաք հեշտ մտնեք։ Իմ մտնելուց 2 օր առաջ ինչ-որ մեկը փորձել էր տորթով Մոնալիզան վարի տար, սակայն անհաջող, ու դրա պատճառով ուժեղացված անվտանգություն էր գործում թանգարանի ամբողջ տարածքում։ Մուտքի սկզբի հատվածներում կարող եք նաև գտնել հայկական խաչքար։
Մուզեյի ամբողջ տարածքում դեպի Մոնա Լիզա գնացող ցուցանակներն են։ Մարդկանց Լուվր գալու միակ նպատակը կարծես թե Մոնա Լիզան տեսնելն է։ Մոնա Լիզայի հերթերը տեսնելուց հետո միակ զգացողությունը լինելու է խորը հիասթափությունը։ Շատ ավելի հետաքրքիր է թանգարանի եգիպտական հատվածը։ Մեկ է Պոմպիդուն։ Այսօր գնում եմ Աֆրիկյան արվեստի թանգարան։ Փողոցը պետք է անցնել ֆրանսիական ձևով, այսինքն կարմիրի տակ։ Եկել եմ Փարիզի Պանթեոնը, Père Lachaise, գերեզմանոցը այնքան մեծ է, որ սեփական փողոցներ ունի, կողմնորոշվելու համար մուտքի մոտ կա մեծ քարտեզ, որի վրա QR կոդ կա, QR կոդը կարաք սկանանեք ու ամբողջ քարտեզը անվանացանկով բերում է, որպեսզի հեշտ կարողանաս կողմնորոշվես քո ուզած մարդու գերեզմանը ոնց գտնես։ Հայերեն են ասում մեծ գերեզմանը քարերի կամ գերեզմանատներ սարքելու համար, որ ռաբիզ են կամ բան, բայց իրանցը մենից էլ մեծ է։ Տարբերությունը հայկական գերեզմաններից այն է, որ իրանց մոտ ընդունված է թաղել ընտանիքին մի կետում, այսինքն սենց մի գերեզմանոցում կարա մի ընտանիք թաղված լինի, իրար վրա են իրանք թաղում, ու բոլոր գերեզմանները գրեթե սենց նեղ, երկարուկի բարձր կառույցներ են իրանցից ներկայացնում։ Ընդհանուր առմամբ իրանք գրեթե բոլորը տարբեր են, բայց էսթետիկա կա ու բոլորը իրար հետ սազում են մի տեսակ։ Ի տարբերություն հայկական գերեզմանների, իրանց գերեզմանակարերի վրա ոնց որ թե ոչ միտեղ նկար չկա։ Կան արձաններ, կան սենց մեծ տներ, այս մեկը ընդհանրապես եկեղեցու չափ է։ Փոքր եկեղեցի է սարքած։ Այստեղ կարաք գտնեք հռոմեական ոճով գերեզմաններ, Բեթմենի գերեզմանը, անգամ խխունջների գերեզման գտա, ու այդ առիթով գնալու եմ խխունջ ուտելու։ Խխունջների ռեստորան մտնելուց չզարմանաք, որ ցուրտներդ խառնի, որտեվ ինչ որ սպეციფიկ հոտ ունի խխունջը, 6 հատ խխունջն արժի 12 եվրո, գինին էլ հետ է 20 եվրո։ Եթե մի օր որոշեք խխունջ ուտեք, անպայման կվերցնեք ամենափոքր պորցիան ու մի քանի հոգով կիսեք, 2 հատից ավելի, մաքսիմում 3 կարող չկարողանաք ուտեք ու անպայման սպիտակ գինի կվերցնեք հետը, որտեվ կարող է հետ տակ։ Գինին գոնե օգնում է համը կոտրես, շատ սպეციფიկ համ է ու նենց բան է խխունջը, երևի որ մի անգամ պիտի ուղղակի կյանքում փորձես ու վсё։ Si dit non à la femme va se venger. Ah, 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 quel problème. Dans cette situation, je ne trouve pas de solution. Car dans cette histoire, moi je ne sais plus que faire. Երբ որ բողոքում ենք, որ մարդիկ Հայաստանում անցումներով չեն անցնում, Փարիզում ավելի խայտառակ վիճակա չնայած իրենց այսքան զարգացվածության, ոչ մեկ անցումը կանաչի տակ չի անցնում, անցնում են հիմնականում մի կանոնով։ Մենակ թե մեքենայի տակ չընկնես, կողքերդ արագնայի ու վсё, անցի։ Խեն սա Փարիզում անցնում կարմիրի տակ, ասա դե։ Ասեմ ինչի, որտեվ Փարիզում շատ սվետաֆոր ունենք։ Չես կարող հաշվես, էլի այնքան շատ է։ Ու մենք մյուս երկրների նման չի, որ պիտի սվետաֆորին անպայման դու կայնես, էլի։ Դու կարաս, եթե ավտոն հեռու է,
պրոբլեմ չկա, դու կարաս, դա օրենքի մեջ է, դու կարաս անցնել։ Դաժե եթե ավտոն հեռու չհավ, նենց ավարիա եղավ, քեզ լղջեց, դու մեղավոր չես։ Դա Մենի մեծ զիբիլի տարաներն են, էս էլ հապար զիբիլ է։ Դա մի հատ անալիզ անենք, սոցիալ անալիզ։ Մենք հասկանում ենք, որ Ֆրանսիայում ապրում է խմող ու ծխողը, էլի։ Ու դա մենք մի քիչ այդ կողմով ինտերնաշնալ ենք, որտեղ հիմա համաշխարհային խնդիրն է, չէ՞, որ մարդը ուրիշ բան չի ուզում բացի սիգարետից ու իր գարեջուրից, էլի։ Այդտենց։ Սմորքուրն է շոֆերը։ Փարիզում 3 հարմար համակարգ կա տեղաշարժվելու, մետրոն է, էղոեղն է ու էլեկտրիչկեքն է։ Էղոեղը ոնց որ տենց էլեկտրիչկի ու մետրոյի արանքը մի հատ բան է, որը Արվարձաններից գալիս է մտնում է Փարիզ ու Փարիզի մի ծերից մյուսն է գնում կամ արևելքից արևմուտք է գնում։ Էլեկտրիչկեքը գնում են Արվարձաններից Փարիզի դեպի երկաթգծի կայարաններ, որոնք հիմնականում գտնվում են ծայրամասերում, ու մետրոն 14 գիծ ունի, բոլորը իրար հետ հատվում են որոշ կայարաններում, այսինքն կարող ես փոխել մետրոյից էղոեղ նստել, էղոեղից նստես էլեկտրիչկա։ Էլեկտրիչկայի տոմսը գործում է, կարծեմ, համ էղոեղի, համ մետրոյի համար, բայց մետրոյի տոմսը բոլոր դեպքերում չի, որ գործում է, միայն Փարիզի ներսի հատվածում է գործում, այսինքն Փարիզի ներսում եթե մտնես մետրո, կարաս փոխես նաև էղոեղ, որոշ դեպքերում էղոեղով ուղղակի մի կայարան գնալով կարաս մի 30 րոպե խնայես, որովհետև մետրոյով կարող 15 կայարան անցնել այդ նույն հեռավորությունը անցնելու համար։ Էղոեղի սիստեմայի մեջ կողմնորոշվելը աբսուրդ է, շատ բարդ է, այնց բան չես հասկանում, ցուցանակներից ոչ մի բան հասկանալի չի ընդհանրապես։ Բայց էլեկտրիչկեքը էլի շատ բարձր է ու հեշտ է օգտվել։ Ձեր մետրո խայտարակությունն է։ Ես ահա որ դժվար է կողմնորոշվելը, ասենք անհնար է կողմնորոշվելը։ Պատկերացրու ամենալավն է։ Դու նայ մտնում ես մետրո, չէ՞։ Ու պիտի լինի մի հատ ցուցանակ, որտեղ գրած է դու որտեղ ես նախ այդ պահին, երկրորդը ուր ես գնալու, այդտեղից հետո ստանցիաները։ Այդ ցուցանակը ձեր մետրոյում աստիճանների վերևն է միջև իջնելը։ Ու դրա մասին դու չես կարող իմանաս։ Մետրոյի քարտեզը ասենք դրած է, ու այդ քարտեզի վրա նշած չի։ Որտե՞ղ ես դու։ Դու ես կայարանում ես։ Մի հատ մեծ կլոր։ Всё, բարդ բան չկա դրա մեջ։ Չեն արի որ Այս ախպերները քնած են։ Մետրոյի մի անցումը արժի 1.9 եվրո, բայց 10 հատ գնելու դեպքում կարաս 16.9 եվրոյով վերցնես։ Կարևոր է Փարիզի մետրոյում տոմսը անցկացնելուց հետո պարտադիր իրան մոտդ պահել, որովհետև ընթացքում կարան ստուգողներ մտնեն, ու եթե ստուգեն ու տոմսը մոտդ չեղավ, կարծեմ 300 եվրո տուգանք է լինում։ Վագոնի մեջ չի հայտարարվում, որ կայարանում ես այդ պահին գտնվում ու որ կայարանն է հաջորդը լինելու։ Պետքա ցանկով նայես որտեղ ես գտնվում, այդ կայարանում ֆիքսես անունը ու ուղղակի հերթականությամբ սկսես հաշվել։ Բայց նոր վագոններում արդեն ձենով հայտարարվում է հաջորդ կայարանը որն է լինելու, մի քիչ գոնե այդ հեշտացված է։ Փարիզի մետրոյի դժվարություններից մյուսը այն է, որ անգլերեն ոչ մի ցուցանակ չկա, ամբողջը ֆրանսերեն լեզվով է։ Կարեք բայց Google Translate-ի ծրագրով ուղղակի նկարեք ու թարգմանեք, որպեսզի հասկանաք որտեղ եք գտնվում։ Առաջին օրը մի 20 րոպե փորձում էի գտնել սոխտի կանգառը որտեղ է, հետո բարձրացեց այդ ուղղակի նշանակում է ելք։ Փարիզի մետրոյի գրեթե բոլոր անցումներում կարող գտնեք գողացած ապրանքներ, որը կարացա նկարեմ մենակ 4-րդ անգամից, որովհետև եթե տենան որ իրանց նկարում ես, կամերան կջարդեն գլխիդ։ Մետրոյի ելքերի հատվածներում վաճառում են ոչ լեգալ ներգրված սիգարետներ ու գողացած մետրոյի տոմսեր։ Եկել եմ հրապարակի Ժամիտակի դալանի մոտ։ Դալանի վերևը բարձրանալու տոմսն արժի 13 եվրո, իսկ եթե դու ունես Schengen վիզա ու տարիքդ 25 տարեկանից ցածր է, կարաս բարձրանաս անվճար։ Իմ բախտը չբերեց, ես 26 տարեկան էի ու ուժեղ անձրև էր գալիս, նենց որ իմաստել չկար վերև բարձրանալու, որտեղ ուղղակի կամերան անձրևից կփչանար։ Շամզելիզե փողոցն է, իրանց պրոսպեկտն է, այստեղ կարաք սաղ բրենդային հայտնի խանութները գտնեք, որտեղ բոլոր ապրանքները սովորականից տենց 1.5-2 անգամ ավելի թանկ են։ Փարիզի պուլպուլակները մենից մի քիչ տարբերվում են, այս տեսքն ունեն ու բոլոր այգիներում գրեթե կարող եք գտնել ու ջուր խմել։ Ինքը ավելի շատ ոնց որ լվացարան լինի, քան թե պուլպուլակ, բայց խմելու է ջուրը։ Մեկ է ձեր պուլպուլակները Փարիզի նենց են սարքած, որ ասենք լվացվելու համար է, ոչ թե խմելու։ Ոնց պետք է մարդը ստեից խմի։ Սենց սխում են։ Իզոր ձեռդ կեղտոտ է։ Մարդը սանդուիչի ուտում է, տոմատան գավ,
Սենց հանգիզ վերցնում այն տոմատը, հետա դնում սանդվիչի մեջ ու ուտում եմ։ Այդի մաքուր ֆրանսացի մարդ։ Հիմա ցեմ տալիս ոնց է պետք հայավարի խմել ֆրանսիական կուլտուրայի։ Խփում ես, կռանում ես, գլուխը տակը։ Դեռ նետե ոնց կեղտոտ կային, տենց էլ հանգիստ կեղտոտ մնացին, ջոյիր։ Իսկ դե տեղա որ պիտի վերևից ապրես, էլի տակից չես կարող ապրես, որովհետև տակից ես ապրում, ինչ ես տեն, նույն մուզիկան է, աղմուկ, շեր ու քակել, ես ինչ որ, ես մեր հարազատ բարի թքում են, խնչում են, հենց պոլյաշ են, աներես մարդիկ են էլի ստեղ ապրում։ Դասս նամուսուն էլի, դու ես ստեղ քայլում, ամեն օր դու ես ստեղ այս փողոցն ասում, չէ, ինքը չի հասկանում։ Գնում եմ մագլցելու Փարիզի հյուսիսում գտնվող Մուրմուր սկալադրոմը։ C'est du... Comment ça s'appelle 50 € pas plus. Do you have something else? C'est de l'argent. Something else? Hein? Something else. Սկալադրոմի տարածք մուտք գործելն արժի 16 եվրո, իսկ կոշիկների վարձույթը 5 եվրո։ Բայց նախքան այդ պետք է անցնել անվտանգության կանոնների իմացության վիզուալ տեստ։ Չնայած նրան, որ սա Փարիզի ամենաթույն սկալադրոմն էր, կար մի զարմանալի բան, հանդերձարանների դարակները չունեին կողպեքներ, ու պարզվեց, որ ամեն մարդ պետք է կողպեքն իր հետ բերի։ Վերջին կանգառ Էյֆել եմ գնում, տոմսերը անպայման պետք է առնել on-line, ուղղակի մի շաբաթ առաջ փորձեցի գնեմ, արդեն վերջացել էին, հենց որ մի 10-15 օր առաջ պետք է նախապես փորձեք գնել։ Հիմա գնալու եմ տեղում հերթ կանգնեմ, հուսամ հերթերը մահացու չի։ Պետք է մի ժամ դիմացը հերթ կանգնեք, որպեսզի կարողանաք մտնեք ներս ու տոմս առնելու համար եւս էլի մի քանի ժամ հերթ կանգնեք։ Իհարկե տանջանք է այսքան ոտի վրա մնալը ու երևի այդքան էլ չարժի։ Տոմսերի ահավոր հերթը անցնելուց հետո մի հատ էլ հերթ ես կանգնում լիֆտերի համար, որ կարողանաս բարձրանաս վերև։ Աշտարակի գագաթ բարձրանալու տոմսը արժի 26-80 եվրո։ Վերև բարձրանալու համար մի հատ էլ է պետք է հերթ կանգնել մյուս լիֆտի համար, բայց ոնց որ ստեղ ավելի արագ է գնում առաջ։ Արժի այս տեսանի համար հելնել 3 ժամ հերթ կանգնել ու տանջվել այսքան, հաստատ չէ, բայց ընդհանուր առմամբ լավ է, եթե կես ժամում կարողանաս բարձրանաս վերև, միանշանակ արժի, բայց 3 ժամ ծախսել ես տանջանքները, հաստատ չարժի։ Իջնելու համար նույնքան հերթ պետք է կանգնես, ինչքան որ հելնելու համար։
3 ժամ տանջվելուց հետո հերթերի մեջ իրականում մի քիչ անիմաստ է Էյֆել բարձրանալը ու խխունջների պես մի հատ բան է, որ կյանքում պիտի մի անգամ անես կամ էլ չանես ու ավելավա փողը ծախսեք ավելի հետաքրքիր ու լավ բաների վրա ու ձեր ժամանակը, որտեղ ժամանակը ավելի թանկ է, քան թե այս հերթերը։ Ու վերջում արժի արդյոք Փարիզ գալ թե չէ, միանշանակ արժի, ինչքան թույն ու լավ մաս է կա Փարիզում, այդքան էլ եթե ոչ ավել էլ կա կեղտոտ ու գեշ մասերը, շատ սիրուն տեղեր կան, շատ սիրուն թանգարաններ կան, սիրուն մարդիկ, բայց կան նաև քաքոտ կեղտոտ, փնթի շատ տեղեր ու նույնձև մարդիկ։ Հենց որ պետքա պատրաստ լինեք այդ ամեն ինչին ու եթե ընդունեք Փարիզը ոնց կա, հաստատ հիասթափված չեք գնա, բայց Էյֆել բարձրանալ պետք չի։ Մի րոպե առաջ արդեն հենա փոշմանում էի, որ հետ եմ գալիս Հայաստան, այն էլ նոր մի հատ ֆրանցուզ պրոստը կանգնած շռում էր փողոցի մեջտեղը, նենց որ չէ, Փարիզը դա իմ քաղաքը չի։